Ժողովուրդյան Անահիտը ձեր փոխվեց, արդեն դուրս եմ գալիս, որովհետև ես ձեզ ասել եմ, որ իմ օրս երկրորդ կեսը կսկսեմ ուրիշ մի բլոգով, ես այսօր որոշեցի հագնել սպիտակ տաբատ, բոթասները, կոնվերսները եւ այս բլուզը։ Ասեմ ձեզ, սիրելիները, շատերը մտածում են, որ սպիտակ տաբատը միայն պետք է հագնել ամռանը։ Ոչ, դուք սպիտակ շալվարը կարող եք հագնել, երբ որ լավ արևային եղանակ է, եւ հիմնականում այս ջինսից տաբատը, ջինսերը իրենք հաստ են։ Դա կապ չունի, ասենք ձմեռը, ամառը եւ այլն։ Դուք կարող եք հանգիստ, շատ հանգիստ հագնել սպիտակ ջինսից հաստ տաբատ, աշնանը, ձմռանը, անգամ վերարկուների տակից, շատ տրենդային է։ Ես այսօր հագել եմ այս բլուզը, որը ունեմ նաեւ կապույտ գույնը, կարմիրը, սպիտակ շալվարի հետ, տաբատի հետ եւ բոտասների հետ, սիրելիներ։ Դուրս եկանք, ժողովուրդ ջան, ժամը 2-ն է, ես այդ աղջկան ասել եմ 2:30-ը պայմանավորվել եմ, որ ակնհայտ էլի փակվում է, բայց 2:05-ը պակաս, ես հիմա որ գնամ վերցնեմ օրդոնանսը, իջնեմ առաջին հերթին լաբորատորիա, եթե 2:20 հաստեմ, կգնամ լաբորատորիա նոր այդ աղջկան, որտեղ ես իրեն ասի մինչև 3:15 պակաս կհասցնեմ, տեսնենք։ Վլոգը սկսվում է այս գեղեցիկ տեսարանով, Կրասնայա Անահիտը, և ասեմ ձեզ, որ անգամ ես, որ նայում եմ իմ վլոգները, ասում եմ, բայց ինչքան տարբեր է մարդու կյանքի բնույթը, երբ որ դու ունենում ես բավականին շատ բուրըն օրեր, գիտեք ինչ, ինձ թվում է, յուրաքանչյուր մարդ կարող է իր օրը դարձնել վարդագույն և կարող է նաև դարձնել մոխրագույն։ Ես աշխատում եմ, դրա համար երևի մի քիչ շատ եմ, ասենք, դուրս ու ներս անում, բայց հեսա դեկտեմբերից արդեն արձակուրդ, այդ ժամանակ արդեն կտեսնենք ինչ զբաղմունքներ կունենամ, բայց անհոգ երեք, Անահիտի զբաղմունքը վեճնի կա, թող լավ զբաղմունք լինի, վատը չլինի։ Որ ասում եմ, իմ մեքենան, իմ բյուրոնը լրիվ քուրերս ծիծաղում են, լուրջ երեխեք, ես նստում եմ մեքենայի մեջ ու հիշում եմ, թե ում պետք է զանգեմ, ինչ պիտի անեմ եւ այլն եւ այլն։ Լրիվ զանգ ու զրնգոցները ավարտված է, ես հիմա հասնում եմ արդեն տեղ, ժամը 14:14, մտքիս մեջ մի հատ բան պահեմ, և ինձ թվում է լրիվ ժամանակի մեջ եմ, նոր ճանապարհին գալիս էի, մի հատ հեծանվորդ, նիհար տղամարդ էր, որ տեսնեք երեխեք, ոտները մակարոն, ընկել էր հեծանիվով, ճիշտ ասած մտածեցի կանգնեմ օգնությունը, ցույց տամ առաջին, քանի որ շատ ուժեղ բժշկուհի է, կանգնեց, ասի օգնելու չէ, ասեց մերսի, հեսա կինս գալիս ա, այ մարդ, նայում եմ, ասում եմ, էդ բարակ ոտներդ, նիհար, երևի քամին էր քշել, գիտեք, ինձ քամին, ինձ քամի է, ժողովուրդ ջան, ինձ քամի ա մեր մոտ, երևի քամի խփե խեղճ մարդուն գցել էր, երևի սուտ չասը, մի 50 կիլո հազիվ լիներ հեծանիվով, այ մարդ, մեկ կանգնեցի, ասեցի, ասեմ, այ եղբայր ջան, ախր իսկ քամին դու չտեսար, որ դու այդքան նիհար, ու ինչ բան ես լինեի ջանով, ջանտակով, նստեի հեծանիվ, լավ այդքան բան չեր եղել, ասեց ուղակի, ասեցի վախեցել է երևի, ասեց հա ուղակի վախեցա, ակաժնես էլի փակում ա, ասեցի ոչինչ, ասեցի լինում ա տես, սպորտը միայն լավ բան չի բերում, սպորտը նաև բերում ա վնասված, օ մերսի մադամ, մերսի, ասեցի ավեք պլեզիր մեսյո, ինքան է նիհար էր, ինքան նիհար, ու հակել էր են տրիկոներից, հեծանվորդների տրիկոներից, ես իմ բարակ ես բիլակներս կան, ես ես բարակ ոտները, ինչ անենք սիրելիներս, մեկ ասեցի հանեմ մի քիչ հացմած տամ ուտի, ասեցի ուզում եք մի հատ կոնֆետ տամ էլի ձեզ, կոնֆետ, կոնֆետ տամ ձեզ, ասի, քանի որ սպորտսմենները, որ ընկնում են վախեն, մեզ շաքարային բան պետք է տասել, որ ուտի, ասեց նո, մերսի, ասեց ամեն ինչ ունեմ հեծանիվի հետևը դրած, իրա ջուրը, ամեն ինչը, ինչ անեմ, ասեց, ինչ անի խեղճը մերս, ճակատից դա է գրած, ասեց այդ մարդը, այստեղ են ասում, ոտքերը բարակ, վազում է արագ։
Այսօր դեր անայդ լավ չերեք եք։ Այայայայայ, ինչ անեմ, միքի չծիծաղանք, բա չծիծաղանք, եսնում եք կանգնեցի դաժ, առաջին օգնություն ուզեցացույս տալ մարդուն, ու անթատ անկախ ինձ այնց աշկս ընգել էր այդ այդ բանի, հեծանվի տրիկոներին, բարակ ոտներ ասսի, ես կամուն ինչ եք դուսեք, ասմա չէ տենց է չիմացա էլի, բայց ես կամի ասմա տվեց, ասմա հեծանիվով, եթե սուտ եմ ասում, հեծանիվի հետ միասին 50 կիլո կլներ, հեծանիվները բարակ նուրբ հեծանիվներից էր, էի եղբայր ջան ասեցի, գոնե դու էիր նիհար, հեծանիվդ մի քիչ թմբլիկ առնեիր, բայց ամեն ինչի մեջ կար բավականին շատ գումարային ինչ-որ այտենց երևում էր, որ հեծանիվներ էր լավ թանգարժեք, սիրելիներս, վշանայի դիշկս միշնայա, ասանայի ջան, ով քո հնարավորություն ունի, քո մկանոտ ոտքեր ունենա, թմբլիկ ոտքեր ունենա, ես ինչա, իա, ես ինչ են արել, ստեղ շուկա են դրել ինչ-որ, տենց բաներ էլի, ժողովուրդ ջան, ուզում եմ ձեզ ցույց տամ, թե ես որտեղ եմ, որտեղ պասատ կարեցի, անսպասելի օրեն, գիտեք ինչ է, միացրեցի վլոգը, ուրեմն եկա աննային բարի գալուստ ասեմ, որովհետև Երևանից նորա եկել և տեսեք, թե ով է մեզ հյուր եկել, իմ սիրելի քաղաքից, ես ձեզ հիշում եք, որ ասեցի, ես այնքան ուրախ եմ ստեղ երիտասարդ զույգեր կան, ովքեր որ տուն են սարքել, ու ուրախությանս չափ սահման չկա, անգամ ֆրանսիացիների մոտ նենց գլուխս գովում եմ, ասում եմ, մեր հայ ժողովուրդը աշխատող են, մերոնք լավ տներ են սարքել, բան, ու նայեք տեսեք ով է գալի, ցույց եմ տալի ձեզ։ Ես բարում եմ բոլորին մեր հայությանը, ու ցանկանում եմ այդ ուրախությունը բոլորին լինի, ապրեսի մաղջիկ, բոլորին մենան իրանց տները ստեղ, սարկեն։ Քանի տարի ստեղ ես։ 12 տարի։ Լեննականից ես հենց, լեննականից ես, հա, և 12 տարի ստեղ ես։ 12 թվի հոկտեմբերին է։ Ամուսին տելա, չէ լեննականից։ Լսեք քաղցը լեննականի ակցենտը, մամաս որ ասում է լեննական ուրիշ մոլորակ է, այ թե լսեք։ Ես տարի եղել ես լեննական։ Հա, 21 օրով գնացի, ճիշտ է, քիչ էր, բայց աշխատանք էդ հազիվ համատեղեցի։ Ոչ ինչ, կարևորը, որ գիտես, կարևորը հնարավորություն ունեք տարին մի անգամ գնալու, կարևորը, որ հնարավորություն ունեք խոսալու հեռախոսով, բայ ես ինչ ասեմ, որ եկա ոչ մի կապ չկար, ահավոր ծանր էր և շատ դժվար էր, հիմա քանի երեխա ունես։ Աղջիկ տղա։ Քանի տարեկան ես։ Տղես եկել եմ, ստեղ ծնվել է, հոկտեմբերին եկել եմ, դեկտեմբերին տղես ծնվել է։ Խոսում են հայերեն, չէ, լեննականցի ակցենտը։ Հիմա մեր ես սիրուն աղջկան, պտի միատ խոսաստեմ, միատ անունը տասա հլը։ Մոնիկա։ Մոնիկա ջան, օրնակ դու շատ սիրեցիր լեննականը, որ գնացել էիր լեննական, սիրեցիր։ Տատիի մոտ, հա, տատի, դե միատ տատիին բարևներ, մորքուրներին, ասա, բարև ձեզ բոլորիտ։ Բարև տատիկ։ Ոյ, տեսակ ակցենտը լսեցիք, իր լանա, բարև տատիկ։ Հլա ասա, խոսա հլա։ Տատիկ ընդեղից ասմա, լավ եմ, մերն եմ արևիտ։ Ոյո, մոն իմ սիրուն աղջիկ, որ ասում եմ մեր հայ ժողովուրդը լավնա, կյանքում ոչ մեկը չասեք հայերը նախանձը, ես ձեզ նորից եմ ասել և կասեմ սիրելիներս, ես գիտեք, որ ռուսների հետ շատ եմ շփվել, նենց որ իմ ասել Օղորմածիկ Չոլախյանին լաբարոս բերանս չբացեմ, որ ձեզ ասեմ, թե ով է նախանձ, որ ազգ, ամեն ազգի մեջ էլ լավ և վատը կա։ Թե տրսում, թե Հայաստան մեր հայերի լավյանելը մեր օգուտն է։ Այո, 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 քանի տարեկան ես։ 33. Տեսնում եք ինչ երիտասարդ և ինչքան խելացի խոսում է ժողովուրդ ջան, դա կապ չունի տարիքը, դա մարդու մարդ տեսակն է։ Աննա ջան, իսկ դու ոնց ես, Երևանից եկել ես, ինչ տպավորությունը, տխուր է ժողովուրդը լշողուլիչի եկել։ Նայեք սեղանը, ես էլ իմ սիրելի երիտասարդ գյումրեցին է բերել, դու ես արքել։ Լուսնյակի փախլավեն այրանման լուսնյակ, ապսոս որ… Աշխատանքից եկել է այդ երեխեն, բա, տեսնում եք, ես երեխեն աշխատանքից… Միակնա։ 33 տարեկան ու ստեղծումա, ու աշխատող… Միակնման ոչ մեկ ճանապար
դժվար չի անցե դժվար, բայց երբեք իրանից չես լսի այդ։ Իրանը մա ոչ մեկս չենք տանել։ Արա դե ուրիշ է, էլի մարդը պոզիտիվ մարդու կողքին միայն պոզիտիվ մարդիկ պիտի լինեն, էլի ապրես աղջիկս։ Հպարտանում եմ։ Ես խոսացել եի իրանց մասին, որ այստեղ կան մի քանի երիտասարդ ընտանիքներ, երկու լեննագանցի գյումրեցի, և ուրախ եմ, որ լավ տուն ես սարքել, 33 տարեկան այսինչ խելոք բան ես արել, շատ, 20 տարի հետո արդեն մենք ապրես, կգամ, կգամ, ցավդ տանեմ, կգամ, կգնանք, ցույց կտամ, կտեսնեք, թե մեր հայ ժողովուրդը, ինչ ասեմ, ես են զրոյից սկսել են, երեխեք, մի պայուսակով եկել են այստեղ, և ես երեք չառաջորդվա վլոգի մեջ ասեցի, չէ, երբեք չլսեմ ոչ մեկիցդ, որ դատեք, մի դատեք, որ չդատվեք, ոչ մեկը չգիտենք, թե ով ոնց է եկել, հա, լրիվ իրանք իրանց ձեր ուժերով սարքեցին, իհարկե, Լուսինե ջան, քո ամուսինը շինարարության հետ կապ ունի, չէ՞։ Չէ, չէ, գործարան կաշխատի, բայց հետը քաս մեջ հայրը ամեն ինչից հետ։ Խելքը կաստի, գնելն է, չէ՞, գնելն է ձերքիչն։ Հետը հաստում են ինչ-որ բան անելու, ավտոմատ դու դառնում ես շինարար։ Շինարար, մեր տանը, այո, զրոյից մենք ենք եկել։ Մալացից։ Դու գործ արել ես տանդ վրա հետ։ Ես ռեմոնտը։ Ես աթուջուն եմ ասել։ Բայց ամուսինս ինգերների հետ ինպես ես է եկ եվ Վլադիկավկազից, օգնել են։ Մալածեց, մալածեց, մեծ տուն եք սարքել։ 106 քառակուսի։ Մալածեց, մալածեց, ուրախ եմ շատ։ Իրանց նման սիրուն տունա։ Երիտասարդական, մալածեց, ճիշտ է կարել այդ ցավը տանը, մեծ տուն նումա պետք, ստեղ մաքրում ես են կողմը կեղտոտումա, մաքրում ես ու մաքրում։ Շատ լավ է, զալը, առանձին կուխնյա ես արել, հա, ամերիկյան ստիլ չես արել։ Չէ, ուզենք սկզբից են ենք, բայց հայկական չի սազեմ ենք, ճաշե պենք, հեզ են ենք են ենք չի ստասում։ Հա, լավնա չէ, երեխ եք ակցենտը, տես մեկ չի կործել, և ինքը, գիտեք, գիտես Լուսնե ջան, ասեմ կեզ, մի քանի լենականցներ եմ ճանաչում, փոխել են Երևանի, բայց ասեմ ձեզ, այս եմ հավանում, մարդու այս ենց… Լեննականց ենք մերը պահել ենք։ Ապրես, լեննական որ մասն եք ապրում։ 58 ես կապրում։ Մամա ինքդ, որ այդ որ կողմ են։ Երկեն են Երևանի երկրաշարժը։ Հա։ � Հիմա դարել է լեննականը տուրիզմ, տեսել եք, որ ով գնում է լեննական, գնում են անպայման։ Ես տարի ես էլ եմ գնացել լեննական, մի օր գնացին ընկերներից էլ։ Ես գնացի, որ մենք ընդեղի ես խաղացող ընկերներն դ մեր… Լավ ժողովուրդ շատ, հյուրեն գալ շատ, այն ոչ են ճանաչում, ու քեզ ընդունում են… Շատ, շատ, շատ… Ինչի կարի դու արագի մեջ լեղքու բոլոր հարցերը են, ուժ ունին։ Իրանցը բանչ է, ես ենք թրնել բանչ, իրանցը ուժողով։ Հա, մեր ջիդոն մեր այդյան մեջ է։ Տղետ կանի տարեկանա, ուտ, 12 տղետ մեծնա, հա։ Շատ ուրա, կանի են տանիք կա, վիլ ստեղ ես կաղաքում, հայ։ 15 կանչ է լոս, 20 մեմ։ 20? Ասեմ ձեզ ժողովուրդ ջան, մեր քաղաքը շատ փոքր է։ Ես արդեն ընտանիքներ կան, որ չեմ ճանաչում։ Լուրջ, յա, յա, ինքը փոքր քաղաքը, հասկանում ես, մարդիկ ձգտում են մեծ քաղաքներ, գնալ են մեծ, մետրո, բան, աշխատանք։ Շատ լավ քաղաքը, այսօր գնացել եմ, մեքենաս բանալիները վրեն մտել եմ, խանութ առել եմ, արել եկել եմ, դրել եմ, ինչ կարա ասես։ Ոչ մի բան սիրելիս, հանգստություն, ոչ պրոպ կա, ոչ բան, հա։ Կարմի լուսի տակով անցնել։ Անշնորք, ժողովուրդ ջան, դիտի չլսեք, ականջներ փակեք։ Ճոգում ես մի հատ միլիցա նայել, ֆրանսիացի թարգմանի, գնի հետևից հետա։ Նո, ճիշտ ասում, ինչ որտեղ դա կատակի միջոցով է, բայց… Ամեն ինչ կա, ժողովուրդ ջան, ակո… Չէ, բայց մերս մերս պատյաշկա կապրինք, շատ լավ։ Բա, դա այնքան կար… Կարեն դա մեր հետքս, կարեն դա դա այստեղ… Հա, հա, ես կարեն են ասեց, որ դու գալիս ես հաճախակի, ասեցի կարեն է ջան, ասեց չէ, չէ, ասեց Լուսին ես տեղա։ Հայաստանից նոր եմ եկ է, չէ, ստեղի մեր այս օտար լինելով, մենք մեկս մեկիս շատ պատյաշկային կավելի, քան ընդեղ, որ… Կողքեն, այո, այո, ես գացել եմ դա սիրելիս, այո։ Շատ
շատ պատժգա ենք, եթե մեկը մեկի կարիք ունի, չենք հարցնում իրար։ Ուտե ինքան լավ բան է դա։ Կարը լավ ինչ աս, կան շատ չէ դա, ինչ կան, ասենք եթե մարդը զգաս, պետք է, всё, լավ։ Հե, համ լավ օրերին, համ նեղ օրերին ես միշտ ունեցել եմ իմ կողքին։ Այո, մարդը իմացել է որ եկել եմ։ Եկել տեսակ, տեսակ ժողովուրդ ջան, ի տարբերություն հարցում եք, ի՞նչ տարբերություն ֆրանսիացիների եւ հայերի մեջ։ Շատ լավն է։ Վալա։ Հայաստանում շատ շատ էի տուն գնում էի, զանգում էի, ասում էի դուրը բացեք, մտնեմ ներս։ Բա։ Դուրը փակա բոլորի։ Մենք այն ժամանակ ես որ ապրել եմ, մեր դռները բաց ա եղել։ Հա, չէ, ես էլ չեմ, մեր մոտ է, ասենք դե չի որ հարևանը զանգի, հա։ Մենք էլ անգամ հասնենք, մեր դռները միշտ բաց ա։ Հա։ Բա դարպասի։ Դարպասի դեր։ Մերը մարդ իմ դռները վեճնի բաց է, ես զարմացա որ ձեր դուրը բանալիով փակել եք։ Բայց ձեր ուղղակի շատ վատ է որ հերու եմ։ Դու էլ Լուսինե ջան, ես հրավիրում եմ մի օր երեխեքին վերցեք, եկեք մեր տուն Աննայի հետ։ Հա, մեքենա էլ վարում եք, էլ ինձ չի որ մեքենա չեք վարում։ Դու երբ ես անցնելու Պրավայի։ Կոդս անցնում եմ։ Հա, տեսնում ես, հա, դու շուտ կսովորես, հա։ Համենայն դեպս ժողովուրդ ջան, մի հատ սա ուղակի սենց մի հատ փոքրիկ վլոգեր համ պատրաստելի եկել է որ ես եմ դի նկարեմ, հետ կտանես, հա, եւ ուզում եմ սրանով ձեզ ասեմ բարի դիտում Լուսինե ջան, ինչ որ մեկին բարևներ Հայաստան բոլոր հարազատությանը, բարևում ա մեր սիրելի, դու Էլեն ջան, ում ես բարևում, մեռնեմ արևի Գարի Քոպար ջան, լսել եմ որ շատ ուժեղ ֆանատն ես իմ, հա, իմ յութիբյան ալիկի, ուրախ եմ, սրանից հետո էլ չեմ ասի հետևորդուիներ, մաման ասում է, բայց ինչ ես ասում հետևորդուիներ, ասում է լիքը տղամարդիկ էլ են նայում։ Եթե ունես 4000 դիտում, ահա, 3000 դիտում, դիտում է Գարի Քոպարը, բարև Անպայման մի սանք։ Դե պակա պակա բոլորի սիրելիներս։ Ժողովուրդ ջան, դուրս եկա։ Ինչպես տեսակ մեր հայկական կոլորիտով գեղեցիկ սեղանը, ասեմ ձեզ, որ ես այդ երիտասարդ աղջկան Լուսինեին տեսել եմ մեկ անգամ, մեկ-երկու անգամ եմ տեսել, տենց որ շատ չեմ տեսել իրեն։ Եվ Աննայի աղջկա հարսանիքին, ասեմ ձեզ, որ ես գիտեի, որ ինքը լեննականցի է, նենց հաճիկով էի նայում, ու ես գիտեի, որ իրանք տուն են սարքել ու շատ շատ ուրախ է, ես իրանց համար էի ձեզ ասում, անձամբ ծանոթացա, շատ կազմակերպված, 33 տարեկան է, բայց դուք մենակ տեսնեք իրա կազմակերպվածությունը, իրա դիրքը, իր, ինչ ասեմ, խոսալու ձևը, շատ հավանեցի այդ աղջկան, շատ լավն է, Լուսինեին, ասել լեննագանցիներին Ղայդին մարդա, էլի, Ղայդին մարդը ուր դիս կլնի լեննագանից, կատակեման բոլորն է լավն են, եւ գիտեք 33 տարեկանում իրանք տուն ունեն, տուն են սարքել, հիշում եք ձեզ ասում եի, իրանց համար եմ ուրախ, ուրախ եմ, որ այդ մարդիկ ստեղծել են, ու ուրախ է, որ այս ժողովուրդը սպայկային, երբ որ Աննան իր ամուսնու հետ Երևանում էր, Լուսինեն էր գալիս, Կարնե տատիկին տիրություն էր անում, գալիս էր, տեսնում էր, պարտադիր պիտի հանդիպեր, աշխատում է այդ երեխեն առավոտից մինչև ժամը 4-ը, 4:30-ից ունի 2 երեխա, բայց հասցնում է նաև իր մարդկությունը ցույց տալ ամբողջ իր ամբողջությամբ։ Դրա համար ես ուրախ եմ, ես հպարտ եմ, նորից եմ ասում, որ ես հայ եմ։ Երբ որ դու գալիս ես այստեղ, դες Աննան ասեց Լուսինեն եկավ, ասեցի ով է դուրը խփեց, ինքը չէր զգուշացրել, ինքը եկել էր որ Աննային բարի գալուստ ասեր։ Դա մեր մոտ այդ սովորությունն է։ Ես էլ այսօր զանգեցի, ասի Աննա ջան, զանգել եմ բարի գալուստ քեզ մաղթեմ, եւ հարցեցի ոնց ես, լավ եկել ես, բան ասեցի կտեսնեմ, եթե հասցնեմ Կերևան, այդա մի քիչ մի կես ժամ բան արեցի, ժամանակ վերցրեցի եւ եկա եւ ուրախ եմ։ Լավ մարդիկ կան, ժողովուրդ ջան, դեռ չի ավարտվել, այնպես որ հույսները այդ մի կտրեք, ուղղակի պիտի մանգակ եւ գտնեք։ Շատ-շատ լավ ժողովուրդ կան այստեղ, մի քանի ընտանիքներ, որոնց ես ճանաչում եմ եւ իրոք շատ լավն են։ Դրա համար ես դուրս եկա ու ինքս ինձ ասեցի միանամ ձեզ, ասեմ որ տատիկ, յա աչ ես գնում, յա ձախ ես գնում, յա
որ գալիս է մի մոմենտ պիտի պրավեն նորից անցնեն։ Եկի կանգնե խլշկոտած նապաստակի պես կենտրոնում ու չգիտի աջ գնա թե ձախ գնա, որ ասեմ այդքան տատիկ է չէր, ատամս է ցավում ահա որ։ Այդա ժողովուրդ ջան, ինչ եմ ուզում ասեմ, ուզում եմ ասեմ, որ ասել մամային, որ գյուղ կլնի, որ շուն չլինի, ամեն ազգի մեջ լավը կա, վատը կա, ուղղակի դու դա կապ չունի, ասենք հայա, ռուսա, ինչա, դու ինքդ ընտրում ես մի փոքրիկ քո, ասենց որ ինչ են ասում, քո երամը, եւ դրանով դու քեզ ինքդ քեզ խոսք ես հասկացնում, ու ես մարդը իմ երամից է, ինքը լավ մարդ է, չմոռանամ մաման նեխուրա ուզել, քյարա ուզելի, հետո մածուն գնեմ իրան մի պաչկա ասեց, գազար պետք է գնեմ, շամպունս պետք է գնեմ, մտածում ինչ չունեմ սառնարանի մեջ, ես անցնում եմ բանով, ահ ես թթուվարունգ, Սերժը մեկ-մեկ պաշտետներ է ուտում ու ինձ անտած ասում է թթուվարունգ չկա, այդ լեկլեղի այդ թթուվարունգը ձեզ ցույց կտամ, ռուսական վրեն գրած է ռուս, շատ լավն է, ահ արդեն ապելսիններ, ահ բերել են նարինջներն ու մանդարինները բերել են, բայց հիմիկվա դրությամբ չեմ ուզում շատ գնեմ, բայց երևի հետ գալուց կանգնեմ մի յաշիկ գնեմ սոկի համար, ու քրիզանտեմները դրել են արդեն, մյուս շաբաթ, այս շաբաթվա 5-7-ի կգամ, 5-7-ի, թե 4-7-ի երևի, կտեսնեմ։ Ես մտար եկեղ, սորելի բաժին, պարդոն, ինձ չի հետաքրքրում, ուրեմն ինձ ինչ հետաքրքրում, լավ է կա երեխի ջան, հիշեցի, այս սապոնների, շամպունների տեղից, ես պետք է վերցնեմ մեր իմ համար սրանից, որովհետև ես արդեն ապարատն ունեմ, ահա, այս թազա հոտեր են, սա ինչ է, դետոլ սա է, ինչ ապստա, հա, անտիբակտերի, մի հատ սրանից վերցնեմ, մի հատ է ուրիշ հոտով, սա կոկոս չեմ սիրում, սիրտս խառնում է, սա ինչ է, ալոե վերա, վալա, երկու հատ է հերիքա, քանի որ դու ապարատն ունես արդեն, հայսա ապարատը, ժողովուրդ ջան, մի անգամ գնում եք ապարատը ու վերջ արդեն, ապսոս որ սրանից չեմ վաճառում, տես այսի բանը, պամպլումուս է, բայց ապսոս որ պամպլումուս չկա, հաճույքով պամպլումուս կգնեի, մի անգամ գնում եք ու արդեն մենակ իրա փոխարինող բաներն եք անում, ուրեմն շամպունը գնեցի, սապոնը գնեցի, մազի ներքի կարիք չունեմ, լիքա գնել եմ, սա շորերի բաժինն ամենայն ազդվությամբ խորհուրդ եմ տալիս այս տեղերից շորեր գնել, այդ վիշին եմ գնում, որովհետև Օլյան ստեղել են ստացել, այդ վիշին եմ գնում, ինքը շատ մարսողության համար շատ լավ է, մարդ տեսնեմ հլա ոնց որ թե բան է եկել համաները լվանալու, ու ոտատը մի ինտերեսու էդ, մի հատը գնում ես, երկրորդը երկուսու քանի, ես կլինեքստեր ինչ արժեն, ալոե վերա, նացրանից վերցնեմ, սյուն, ութու, քանի հատա, մեջը 46, սրա մեջ քանի հատա, մի հատը գնում ես, երկրորդը 277, այսինքն դուրս է գալիս, որ 5 եվրո ամեն մեկը, սա քանի հատա սրա մեջ, 28, նո, ավելավա սրանից վերցնեմ, երկու հատ, նո, լիմոն, վալա, լիմոնով, տեսնեմ էլ ինչ կա ստեղ ակցիաներով, հիմա կասեք անա այդ ինչ ես ակցիանայում, որովհետև հետաքրքիր ասենց ակցիաները քիչ են անում, բայց լավ են անում, այս կանֆլիկտների տեղից հեչ չի հետաքրքրում, թուղթ ու գրիշներին էլ չի հետաքրքրում սիրելիներս, իա վախեցան, գնավորվա անելու բան էր, այս սրանք զատո, այս մունդար, ա ծաղիկներ, ես պետք է ինձ ակցիոն գնայի, բայց տեսնեմ ստեղ կարողա լինի արհեստական
Տեսնում եք այս ծաղիկները, ցանկ սա արհեստական են, երեխեք ջան, ու սա այդ Տուսենի համար է սփղեջի։ Չէ, սս քաշուկով ինձ պետք չի։ Լավ, հիշեցի, մի հատ մտնեմ Ակսիոն հենա։ Չկա առանց ծաղիկներ։ Ուղղակի որ սենց մենք ինքներս։ Քեզ ինչ մեծ այսի։ Չկա, չէ, բայց հնարավոր չի։ Սրանք էլ այդ Հալոուինա, ինչ այդ Ամերիկայից եկած այդ հիմար տոնը, որին ես շատ դեմ եմ, լստեղն է, ես է անելու բանը, այս մունդարի դեմքը, այդ է բիզնես, ջրերի բաժնումը, ստեղ չկա, գնացինք, ինձ երևի յութուբյան ալիքից պիտի վտարեմ, որտենց հակապ ռեկլամներ եմ անում, պիվա-միվա պետք չէ, արդեն սեզոնն անցել է։ Մատամի ցավն ահավոր, մյա ջուր գնեմ, դեղը խմեմ տեղում, վիշի, գդի վիշի, վայ, պուճուր չկա վիշի, ապսոս, պուճուր շշիրով ավելի լավա, բայց դե ինչ արած մի հատ մեծ վերսնեմ, մի հատ մեծը հերիքա, և ամենա կարևոր եմ, մի հատ ջուր վերսնեմ ինձ, ու մի հատ անջատ եմ դեղը սխմեմ, երեխեք ահավոր ցավում ատամս։ Են օրը տապակաց էի գնել, ինքան վատն էր, իսկ դրա առաջին անգամ եկաս տեղից գնեցի տապակաց, բայց չեմ հիշում որն էի գներ, երեխեք գնես լավն էր, չէ, սա չէր։ Ուզում եմ գնեմ, բայց ես լավ ֆիրմա լինի։ Արիս, ուզում եմ գնել, բայց որ դեի գնել, չեմ էլ հիշում։ Սա երևի, զեղոս ծուկը աժյուտ է, վալա, տե, ուղա պխանդրոսա, առանց շաքարի էլի։ Հիմա Սիրգեյ Սիրգեևիչի համար մտածում եմ, քուասան վերցնեմ, թե չէ։ Եկեք մի հատ շոկոլադին վերցնեմ, ինքը առավոտը սիրում եմ, մի հատ երկու հատ ուտի, մի հատ։ Գնացինք, այստեղից ոչինչ չունեմ, գնելու կարակ։ Մեր զավթրիկի կարակը սա է։ Փոքր վերցնեմ, թե մեծ։ Չէ, փոքրն եմ վերցնեմ, մի քանի հատ։ Գնում եմ մի անգամի սարցարան, 3 4-7 վերսնեմ։ Իհարկե ուրիշներից է, ուրիշ ֆիրմաներ եք, բայց սրանք արդեն փորձել ենք, համտեսել ենք։ Սլայոն միխով, ֆիլո մի հատ գնեմ, դելա թողսան գնա, շատ երկար են մտածում։ Ես գնեմ այս կարակից, բղոտանյը, ասեմ բղոտան բեղ, այսի աղինա, ուղակյան ակնոսներս գնեմ, հրա։ Բեղ, աղի չգնեմ անգարծակի, դմի սելպ։ Երկուսը 55, դրանցում հետաքրքրվագինը։ Սմիտան կոմինյա ես, ֆիլո, ես վերցնեմ մի հատ ֆիլո, ուզում եմ անպայման Սուսաննայի, երկու հատ լավ վերցնեմ, քչություն չանի, Սուսաննայի խնձորով խմորեղենը սարքեմ, և ես գիտեմ, թե որ խնձորն է լավ ժողովուրդը, Սլայոնի խմոր մի հատ վերցնեմ, Քրուստիպատ, Սվայոնի խմորի Քրուստիպատը, պատա պիձան մոմուսանվուր, հեղտան չեմ ուզում Քրուստիպատը, Սվայոնի, չկա Քրուստիպատը վերջացելա, իսկ եզեմ մանչը պասը կսետեսա, վալա Քրուստիպատը, մի հատ սրանից վերստեմ, թող լինի տանը, աղացած պանիր ունեմ,
Սմետանուն եմ, գնում եմ էր ես ենց բաժին-բաժին կատ կամ, չէ, ճխայնացած նարում են երեսիս այմ մարդ, ինչ եմ արեց ես, ես տեղից ինչ-որ մի բան պետք է գնեց տմտեսական բաժից, տուալետի թուղթ, ուտացում, ահ, ու ես ինչ լավա, ինչ հա երկու հատը գնում ես, մի հատը նվեր, արի, ոնվար շտի, բայց ինձ պետք ա, սանսիբլի, սանսիբլը, սիտխոնի հոտկա, ամանդ, ալո է վեղա, քանի որ ես սա օգտագործում եմ, եկեք դավայց եկ գնեմ, երորդն է վերցնեմ սիտխոն վեղ, մի վարկյան ժողովոր տեսնեմ սա սանսիբլի համարա, մի հատը լիմոնով վերցնեմ, լա, երկու հատը գնես, մի հատը նվեր, իսկ կարող եմ ենք ասենք ոչ, երա, աստեղ ավելի լավերը կան, երա, իշտ եմ ու մի տարբերություն նայելի, կուպ կա ունե, ժողովուրդ, ուրեմն ես սանիտոլին, ստացել են յուղը հանելունը, որտեղ այն մեկը ես ահավոր վատ եմ տանում, իսկ սա բացի նրանից, որ ունի ինքը մաքրելու, դեզինֆեկտան մետուայան, ես երևի մի հատը վերցնեմ պամպլինուս, 94% վեժետալ, վենգրետյան վեժետալ, մի հատ սրանից, այսա կոխուանոցի համար, իսկ սա յուղերը հանելու համար, նայեք տեսեք, սրանք են երեխեք, ես վիրմաները շատ լավն են, իսկ յուղը հանելուն ես տակնա, գրվածավր են, կուզինը, դե գրեսան կուզինը, և ես վերցնում եմ ռենսաժը, չկա, իրանց ֆիրմա ռենսաժ դեմ մանգալիս, չկա, չորս քանի, չկա, չկա, ինչ անեմ, ռենետ, պաղդոն, ֆինիշ, նու, երևի սրանից վերցնեմ, լիքիդ ռենսաժ, բիո ալկոլ, բիոլոգիչսկի, մնացինք, պատուհաններ մաքրելու ամեն ինչ ունեմ, ես պեկերի վրա չեմ կարողանում դաժը նայել, բայց ես ինչ եմ սենց պտտվում, որոշեցի գնեմ կիլոյով, կիլոյով ժամբոն, որովհետև ենքան շուտ եմ պճանում, բաժող, ալող ժամբոն, սեքելը մեյող, d'accord, alors donnez-moi deux tranches comme ça, s'il vous plaît. Երկու դրանից վերցնեմ, որտեվ շատ չեն գտում. Եվի շատ եմ սիրում, այս պատը, պատը, կանախի պատը, խոնս չեմ սիրում. J'aimerais bien ça, mais par contre, au canard, vous en avez? Celui-là au canard? D'accord, avec le foie gras, ça c'est... Ça aussi. Deux tranches, s'il vous plaît. Մերսի, սանքի լվի պոլու վաբրիկատներ են, նեմ ոպով, նեմ ոգխաբը, հավով, գրիվետքով, բայց ույշ, սիլվուպրև այլ, եժվ է պան հոսի լը սելըրի, ապ, սելըրի, բարա, սելըրից ընտանապես չկախանությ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 ու Ah non, j'avais pas vu. Mais bon, c'est pas grave. Moyenne. Et c'est le riz à chaque fois. Donc, chaque camp, il y a des gens qui sont là. L'ardon, on aime l'ardon. Tu n'aimes l'ardon. Oui, l'ardon, il y a des gens qui sont là. Oh, à voir. Drahamar, on mène à lave l'ardon. Il y a des gens qui sont là. Fumer et allumer. L'ardon allumette où là? Là, allumette. Et si va chez Yurtchka? Ah, ici, chope là-bas. Merci. Je vais voir qu'est-ce que vous avez. Museau, vous en avez des trucs de museau? Non, pas en non. Merci. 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 Vous aussi. Հիմա գնում ենք մացումների բաժինը,
իմ ամուսինը մի հատ մածուն էր սիրում, ըստ մենակ ստեղ ահ վալա եկեք գնեմ, այն օրը չկար երեխեք ջան, ուրեմն վերցնեմ սրանից խեզը Սիրգեյի համար, եւ ինքը շատ սիրում է նաեւ շատենը, սե կրեմը դ էս ինչա ահ վալա շատենը, նաեւ շատենի վերցնեմ, բան կաշտան չկա, ուրիշ համով վանիլ չի սիրում, սիտխոն չի սիրում, նատուրալն իմ, տեսնես կուտի, նատյուղ, նատյուղ, չգիտեմ դե առնելուց, չնատյուղ առնենք, ինչ ասեցիք, մելա գնացինք, հիմա մամաշայի համար մի հատ վերցնեմ ակտիվիա, մի պաչկայա ուզե և ոչ գիլաս, ինչ գնենք սատիկ ծոցկի համար, արի կլինի գնեմ, ես մանգ, մանգո չկա տեսնեմ, մանգը, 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 անանաս, ինքը սիրում է մանգո անանաս, հետավ եկեք անանաս վերցնեմ մի հատ, թե կարմիր միր կվերցնեմ, չգիտեմ, աստա կլուբնուկ չարմես, հապալաս վերցնեմ, դերա մի հատ եկեք սրանից վերցնեմ, մի հատ էլ հապալաս վերցնեմ, մի հատ ուզե երկու հատ գնանք, ինչ ասեցիք, ուսել մեր յաղուղտների բաժինները, հիմա ես սենց պտտվում եմ ժողովուրդ, որպեսի ոչինչ չմոռանամ, ես պետք է գնեմ մի բան, որը որ ինձ Սուսանը ասելա, որ գնեմ, ուղ պանիրս այսօր վերջացավ, մի հատ ես պանիրիկից վերցնեմ, որովհետև կիղին չեմ գնում, ասում են լավը չի, սա եմ գնում, լեկլերի ֆիրմանդ, հետո, գնացինք սիրելիներս, սիրելիներս, մեր պանիրների տեսականիները, այսական պանիրների տեսականիները, եթե չեմ սխալում 360 տեսականի ունի այսական պանիրները, ես էլ իմ սիրելի Ռուզանի, իմ ընկերուհու, սիրած պանիրը, Սենտանգը, Ռուզան ջան, ամեն անգամ նայելուց քեզ եմ հիշում, սա այսպես, վալա, ես գնում եմ ֆետա, բայց ֆետայի ոչ թե ոչխարի, այլ կովի, կովիկի կաթի, այս խնձորի սորտն է շատ համով, եթե չեմ սխալում, սա շանտկլեղ է, բայց ինչի գրաշի չէ հասկանում, բելա, ժողովուրդ ջան, դուրս եք, հետա, ուզում եք ձեզ մեր ճշմարտություն ասեմ, առաջ, որ մենք գնում էինք լիդլ, միդլ, ալդի, մալդին, դե ես հետքան չէի գնում, որտեղ ներս բաներ կան, որ ընդեղ չկա, ասեմ ձեզ, մի անգամից գալի եկել եմ ես լեկլեղ, լեկլեղից դուրս եմ եկի, կախըֆուղնը չեմ սիրել, ամենալավ կաչստվան և իր գնային և իր կաչստվան, դա լեկլեղնա, ամեն ինչ կա և կա տարբեր բրենդ, ֆիրմաներ, կա ասենք իրանց այդ են ֆիրմա, կա լեկլեղինը, ես ձեզ խորդ կտամ լեկլեղինը, գլի այս ինչ էլ լրվե մնացեն, Սիմսի իմատ կրու է գրի էր, խեղջարիվ նով հոգնել էր, այդա հիմա գնամ ես մի հատ մի ձերով դժվարա, ոգնական չունեմ, որ մեկը հրիսա, մյուսը արևտուրն անի, ահա և կնոջ օրը, ժամը քանիսն ա մեր մոտ, երևի արդեն ժամը հինգանցկես կլինի, հետա, հիմա գնամ ես ես ամեն ինչը տեղավորեմ, ինքան մեղկեր այդ բանջարեղենի էրեխեն, խարնվել էր իրա, չգիտեր ինչ աներ, ոնց աներ, ասեցի մի խարնվի իրաց, հանգիս գործը տարա, այդ ղեկավարնել նենց կուրտկոտ էր հետ էր երեխին, դուրուս էչ չկան, ասացը չեմ սիրների անաղթավություն, ինչ անեմ ժողովուրդյան, ինչ անեմ, իրարկե դեղ բանջարեղենների, ասենք մրքերի տարբեր սորտեր են, չէ ինքը չեր իմ անդ, ինձ ասեց ես էլ է տանդասի չէ չէ դախը խնձորա,
Եթե ես չեմ սխալվում, անունը տվեցի, ասի Շանտակլեխ։ Բայց ինքը այդ անունն ի՞նչ է, եթե այդ մարդն է կան այդ շեֆ։ Շեֆը իրանց այդ բանի։ Եթե երեխեն ասացի որ նա ասի Շանտակլեխ։ Դե բնականաբար ես չուզեցա սխալ ինչ որ մի բան ասեմ, ինֆորմացիա տամ, որ այդ երեխու վրա խոսամ, էլի։ Բանջարեղենները դնում եմ առանձին ցելոֆանների մեջ, այն որ գնալու է Եվ որ գնալու է պահեստասենյակ, արդեն պատրաստի գնում է պահեստասենյակ։ Դա գնում է պահեստասենյակ, հացը նույնպես եւ շոկոլադինը նույնպես։ Իսկ նյութերը դնում եմ առանձին, վալա։ Ամեն ինչը մենա դասավորված վիճակում սիրելիներս։ Բարանջեղեն եղբորս տղա երեխան էր քուճու ժամանակ բանջարեղենին ասում էր բարանջեղեն։ Եթե դեն սիրելիներս կարևորը չմոռանամ մատ պիտի լավ մեքենան լվացվի մաքրվի կարողա ջուրս թողեցի այնտեղ չի բերնում իմ շամպուները Ժողովուրդ ջան, մի հատ սունչս քաշեմ, ասել Ջեմիկին մի հատ սունչ քաշեմ։ Նոր կլիենտներից էր զանգել, ասում անայի դա աղջիկը բերնաշապիկ էր գնել, սպիտակ։ Ասում է աղջիկն ասում է սերի մոմենտը նեղած։ Նո, ասեցի 40 ռազմերը շատ լավ է, 42-ը իմ հակին ալին, ու ինքը փուճուր նիհար աղջիկը, ասեցի մի չափն անցեք արդեն լոջեք էլի, ասեցի ինչքան էլ սիրեն, սիրես լայն, всё-таки գալիս է մի հատ լիմիտ, ուրիշ բան, որ դու ինքը սարուշկան վերնաշապիկ օվերսայզ է, դու կարող ես հագնել այն բան, բայց դա ուրիշ ցիլ է, իսկ սա այն, որ հագիր է, որ դոշին sense սև գիծ կա, դա լրիվ ուրիշ ցիլ է։ Դրա համար խորհուրդս դա էր, աղջիկա, որ պահիկ այդ նույն այդ ռազմերը, որը որ գնել ես 40-ը, անջատեցի հեռախոսը, ու ինչքան շատ քրիզանտեմներ կան, բայց հիմա շուտ է, որ գնեմ, 5-7 օրը կգամ, ուղղակի այդ արհեստական ծաղիկների համար մտնեմ, որովհետև մանդարինն էլ մոռացա, այս իսպանացիներն եկել են արդեն, իսպանացիները գալիս են ստեղ, ուրեմն ժողովուրդյան, հոկտեմբերից մինչև Եթե չեմ սխալվում, փետրվար մինչև, փետրվար մարտ, փետրվար, ապելսին, նարինջ և մանդարին եմ վաճառում, յաշիկներով, կիլոյով չէ, ձեթ մետել եմ բերում, ու ես միշտ մի յաշիկ գնում եմ, մանավանդ ունեմ 3 սառնարան, հիմա էլ 3, այն անգամ 2 էր, դրա համար միշտ անգամ որ գամ անպայման կգնեմ, որտեղ Սերժը սիրում է նարնջի հյութ, այսօր դուք տեսաք, այսօր չէ, երեկվա բլոգի մեջ, ես էլ արդեն սկսեմ նարնջի հյութ առավոտյան, դա վիտամին C-ա նատուրալնի, վիտամինաստի քիչեցի վիտամին D-ս մոռացա գնեմ, ոչինչ, վաղը մամայի դեղերը պետք է գնեմ, միանգամից դա էլ կանեմ։ Ես հիմա արդեն ինձ կորցրել եմ, որովհետև այնքան շատ բլոգներ ունեմ արդեն հավաքած, որ ես չգիտեմ, թե այս բլոգը երբ է դուրս գալու։ Մտածեմ էլի, բայց քանի որ ես հեչ հավես չունեմ մտածելու, մեծ մեքենաներ են գնում ու չեն կարողանում վարեն։ Դա ասում են Անահիտը նեռվայնանում է, ինչպես կարող է նեռվայնանալ։ Դուք պատկերացնում եք, էլի այդ կնոջը հիշեցի։ Մարդիկ կան, որ իրանք ունեն այդ դիսլեքսիա կոչվում, ինչ-որ պրոբլեմատիկա, պրոբլեմա, իրանք տարերը սխալ են ասում, ներվայնանալուն կարող ասեն նևրայնանալ, յարլիկին ասում են ռայլիկ, էլ ինչ բարեր են օգտագործում թարսուշտակ, բանի, Ջեմիկին ման շունչը սկտրվելուն, ասում են սունչը սկտրվել, տարբեր բաներ էլ իտենց, հիմա մարդիկ այդ ձևով են խոսում, տեղ չկա ակսյոնում, չու էտը տակու է, դե գնանք ընդեղ, հիմա ոտներները չկոտոլվավ, այ այստեղ ես կկանգնացնեմ իմ մեքենան, այ, նո, ավելավա այստեղ կանգնացնեմ ժողովուրդ ջան, դու լատնը, ուզեի ճիշտ ասած ակսյոնի մոտը լինեի, բայց ոչինչ,
ավելի լավ քայլենք, էլի։ Ինչ ես զնգզնգում, այ գերմանացի ախպեր։ Հսկանում ենք։ Դե ինչ գնացինք, ճիշտ ասած որոշեցի պայուսակը չվերցնեմ հետս, բայց քանի որ մեքենան կանգնացնում եմ բավականին հեռու, всё-таки ամենաապահովը վերցնելն է։ Ելիներս կնոջ գործնել մի գործ չի։ Եվ աշխատում եմ, եւ եփում, թափվում, բազմակողմանի զրգացած նայեց կան։ Այդպիսի բաներ, դե ինչ սիրելիները, ձեզ ցանկանում եմ բարի դիտում, ձեզ ցանկանում եմ, որ դուք հանգիստ, ուրախ, երջանիկ ապրեք, որ բոլորիդ նպատակների կատարածվի, նրանք, ովքեր սիրահարված են և մտածում են, որ իրենց սեր անհասանելի է, հաստեն իրենց սիրուն, նրանք, ովքեր ունեն լավ ամուսին, երջանկություն, նրանք ընտանիքներում վեճ կա, ցանկանում են, որ ամեն ինչ ասենց հարթվի, գլատկի, իսկ նրանց ընտանիքում, որտեղ առողջական պրոբլեմ կա, ցանկանում են, որ տիրոջ ձեռքը ձեր վրա լինի, ցանկանում եմ, այսպես ասած, բոլորիդ առողջություն, երջանկություն եւ ամենակարևորը առողջություն։ Համբուրում եմ ձեզ եւ ամենակարևորը չմոռանամ ձեզ ասել, որ ես ձեզ շատ-շատ սիրում եմ։ Պակա-պակա։